սուպեր հերոսներն էլ իրենք մեզAfterTaxում եք իմ գլխարկի վրա անգամ Spider-Man-ի նշանը կա։ Դրանք արդեն համամարդկային են։ Այդ բոլորի տները մտել են այդ նույն Spider-Man-ը բոլորը տեսել են, գիտենք եւ այլն։ Եվ այսինքն ազգային տեղայնացումը չգիտեմ, ասենք եթե լինելու է մի խայտարակ գավառական ծածկն օրինակում ավել լավա չլինի, եթե գտնելու են ինչ-որ մի բան, որը իսկապես հետաքրքիր է և կարող է միջազգայնացվել, այսինքն որ դուրս էլ գա։ Այդ դեպքում ինչու՞ չէ, ինչու՞ չէ։ Բայց ես այսքան չէ կենտրոնանա դրա վրա եւ ինձ թվում է, որ մեծ խалаկա մտքի, որ կարծում ենք, որ սերիալները բेडकर փոխարինեն կրծությունը այսինքն մենք մտածում ենք որ սերիալները դրանք ենքամ ուժեղ ռոպագանդիստական գործիքներ են միինչ սովետական բանկա էլի պատկերացում ոնց որ կինոյի մասին կարեն ժամանակ որ մարդիկ sense նայելու են ու կրկնօրինակեն այդ ամեն ինչը այդպես չի կրծությունը չի փոխարինվի իհարկե սա 1 եւ երկրորդն էլ Կարላ նայլ, եթե ազգայինի մասին ենք խոսում, հենց նույն օրինակ ազգային հերոսների, եթե չեմ սխալվում, 30-ի մոտ են ուམ་ արդեն տիվը, ցույցակին, 27-ից ալ, 27, թե 28, չեմ հիշում, կարող եք ճշտել։ Ազգային հերոս ունենք մեծ mass-ը, իհարկե, կենթանի չեն, մահացած են, մեծ mass-ը զինվորականներ են։ Ահա եւ ձեր հարցի պատասխանն է, ով ազգային հերոս է։ Սա իսկապես ճշտոնապես դրանք զինվորականներ են։ Իհարկե, Գրախուսել է, որ օրինակ բժշկի դրվեց հեղափոխությունից հետո ազգային հերգենթանի մาร์կանց դրվեց։ Դրանից առաջ էլ ա եղել, օրինակ, ասենք, Էրնեկյանին են տվել, չգիտեմ ինչի համար։ Ինչի է Էրնեկյանը ազգային հերոս։ Ես այդ հարցը օրինակ ու ուզում եմ ասել, թե չէ։ Եվ այդ մาร์կանց մեծ մասի անունները անգամ մեր յիշտասարդությունը չգիտի, այսինքն այդ ազգային հերոսների մի մասը կենթանի մարտիկ են, որոնք փողացում քալեն, իրաց ճանաչողել չլինի։ Ես քննդրական աշատ իհարկե, ովքեր օնակետ նույն ազգային հերոսներն են, ոչ միայն չեն հայտնվում ֆիլմերում, իրանց մասին տենց առանձնապես ժողովրդը չգիտի, դեմքով չի ճանաչի մեծ մասին, այլ նաև իրանք չկան օնակ ազգային արժույթի վրա։ Եթե Վիկտոր Համբարձումյանին հանենք, որը մի բա ոնցորթե հայտնվեց ինչ որ դրամերեսի, իրանք ընդհանրապես ոչ մի տեր չկան։ Այսինքն այստեղ մի հատ արհեստական բան աստեղծված է ազգային հերոսների Բանը մի օրիշ արհեստական բանա իհարկե այդ Պանթեոնացումը եւ երրորդ ինչ որ մի հատ արհեստական բան ենք ուզում ստեղծենք այդ ռոպագանդիստական զինանոցով, որի փթե սերիալներ պիտի լինեն, ինչ որ փիշապների մասն են, խոսքը եւ այլն չգիտեմ։ Պետքա կապերա տեսնել եւ պետքա հասկանալ որպես պետություն օրինակ ո՞նց ենք պատկերացնում օրինակ ազգային հերոսների հարցը։ Այդտեղ ніка քնթրական բաներ կա, օրինակ 27 ազգային հերոս ունենք, ոչ միքին չկա։ Չէ, այդ կա գենդերային հարցը, մենք կարևորում ենք։ Կամ ասենք կա այլազգի մի մի ազգային հերոս Ռիշկովն է, այս դեպքում ռուս, ես ինքս ոչ մի այտենս բան չունեմ, էլի, այսինքն կարա այլազգի մարդը լինի, օրինակ, Հայաստանի ազգային հերոս, կարա։ Այդտեղ ես քնթրական, չեմ քնթրականացնում, բայց ասենք ինչիա Ռիշկովը եւ մեկ ոչ թե մեկ ուրիշը։ Բացատրությունը որնա, որի փթե Գյումրիում ինչ որ ոկնությունն է արել, որ այդքան էլ է չի։ Այսինքն այս հարցերը մենք չենք բարձրացնել եւ այդ ազգային հերոսների պլեադան շատ տարբեր քաղաքական պահիտակ քաղաքական ինչ որ բաներից ելնելով առաջացած ինչ որ միացուցակը, որը ոչ մի կապ չունի մեր ընթանուր բաների հետ։ Դրա համար էլ մարդիկ իրանք են эթերոսներին փորձում ինչ որ բաներում գտնել։ Հիմա եթե ինչ որ masse գտնում ա ինչ որ սերիալներում կամ ինչ որ ֆիլմերում, այդտեղ ոչ մի հատ բան չեմ տեսնում։